Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ։ Ֆրանսիայում ապրիլի 10-ին տեղի է ունեցել նախագահի ընտրության առաջին փուլը, որի արդյունքի համաձայն երկրորդ փուլ են դուրս եկել գործող նախագահ Էմանուել Մակրոնը եւ ազգայնական ուլտրաաջ ազգային միավորում կուսակցության թեկնածու Մարին Լը Պենը։ Երկրորդ փուլի քվեարկությունը լինելու է ապրիլի 24-ին։ Թեմայի շուրջ զրուցելու եմ Ֆրանսիա-Հայաստան առևտրաարդյունաբերական պալատի նախագահ, Ֆրանսիայի հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Տիգրան Առաքելյանի հետ եւ թարգմանիչ Անահիտ Ավետիսյանն էլ մեզ օգնելու է կոմունիկացվել։ Ողջույն։ Եվ այսպես սկսենք նրանից, որ շատերի համար արդյունքներ արդեն առաջին փուլի, այսպես ասած աննախադեպ, երբ գործող նախագահը եւ ուլտրաաջ ուժերի թեկնածուն ձայների գրեթե ճաճ-չնչին տարբերությամբ անցնում են երկրորդ փուլ, մասնավորապես խոսքը հենց Մարին Լը Պենի մասին է, ում հաջողությանը շատերը թերահավատորեն էին մոտենում։ Ձեր դիտարկումները նախ այս մասով, ինչ արդյունք եք կանխատեսելու երկրորդ փուլում եւ ինչով է պայմանավորված հենց Լը Պենի արդեն նախագահական ընտրության, այսպես ասենք, եզրագծին մոտենալուն, խնդրեմ։ Donc, on va commencer par les résultats du premier tour. C'était assez surprenant pour pas mal de monde, avec une différence aussi petite des voix entre le président sortant et Marine Le Pen. Déjà, comment expliquez-vous ce score et quelles sont vos prédictions pour le second tour? Alors, il y a quand même 5 à 6% des voix qui séparent Marine Le Pen d'Emmanuel Macron. Նախևառաջ սկսենք որ մոտավորապես 5-6% է ուրեմն տարբերությունը երկուսի միջև։ Alors, c'est vrai que pour le second tour, les reports de voix sont plutôt en faveur de Marine Le Pen. Եվ երկրորդ ճիշտ է, որ երկրորդ փուլի կապակցությամբ ավելի շատ կարծես թե ձայները ուղղվելու են Marine Le Pen-ին։ Donc effectivement, il y a un risque pour qu'Emmanuel Macron perde cette élection. Այսինքն իսկապես ռիսկ կա, որ Էմանուել Մակրոնը չի հաղթի այս ընտրություններում։ Et qu'il est fort possible que le Rassemblement national, donc le parti de Marine Le Pen, puisse prendre le pouvoir. Eux qui maintenant depuis 40-50 ans, depuis le père jusqu'à la fille, ont tenté en vain. Mais c'est la première fois qu'ils ont une chance assez importante de gagner cette élection. Եվ իսկապես ռիսկ կա, որ ազգային ճակատը, այսինքն Մարին Լը Պենի կուսակցությունը հաղթի այս ընտրություններում, նրանք, որ եթե իր հորն էլ հաշվենք, հորից սկսած 40 տարի է արդեն փորձում են գալ իշխանության, բայց առաջին անգամ է, որ ռեալ շանս ունեն իշխանության գալու։ Իսկ ինչով է պայմանավորված այդ ռեալ շանսը Մարին Լը Պենի մոտ, ինչն է փոխվել Ֆրանսիայում այս ընթացքում։ À quoi c'est dû cette chance réelle? Qu'est-ce qui a changé? Alors, tout d'abord, puisque vous le savez, en France, nous avons un problème d'immigration, d'insécurité et surtout de précarité par rapport à l'emploi notamment. Le taux de chômage a beaucoup augmenté sur les 5 dernières années. Նախևառաջ գիտեք երևի, որ Ֆրանսիայում իմիգրացիայի հետ խնդիրներ ունենք, անվտանգային խնդիրներ ունենք եւ անապահովության խնդիր ունենք, հատկապես գործազրկության հետ կապված գործազրկության տոկոսը մեծապես աճել է վերջին 5 տարիների ընթացքում։ Et surtout aujourd'hui, nous avons un problème des prix de l'énergie, les prix du gaz, de l'électricité qui vont augmenter dans les mois à venir et automatiquement, ça favorise le vote pour Marine Le Pen, automatiquement. Ու վերջին տարիներին նաև էներգիայի արժեքն է բարձրացել, էներգակիրների արժեքը, քանի որ բարձրացել է, գազի էլեկտրականության արժեքն է բարձրացել, ինչը կարծես թե ավտոմատ կերպով հօգուտ Marine Le Pen-ի է խաղում։ Et je ne parle pas des prix de l'essence qui ont aussi considérablement augmenté en France, puisque c'est une hausse pratiquement de 60% des prix de l'essence qui favorise encore une fois et qui renforce l'électorat de Marine Le Pen. Էլ չեմ խոսում բենզինի գների մասին, մոտ 60% բենզինի գնաճ է արձանագրվել, ինչը եւս մեկ անգամ Marine Le Pen-ի օգտին է։ Բայց նաև կարող ենք փաստել, որ Ֆրանսիայում աճում են ծայրահեղ աճ տրամադրությունները, հա, որ վերջին տարիներին ժամանակաշրջանում գուցե հենց նաև ձեր թվարկած պատճառներով բնորոշ է եվրոպական մայրցամաքին։ On peut dire qu'en général, l'extrême droite, les positions d'extrême droite sont en hausse, ce qui est peut-être aussi pour les raisons que vous venez de citer, généralisées en Europe. Oui, alors c'est vrai, mais Marine Le Pen a mené une très bonne campagne électorale, c'était une excellente campagne. Elle a réussi à dédiaboliser le parti qui faisait peur, qui était mal vu par un certain nombre de personnes en France. Aujourd'hui, le parti de Marine Le Pen est devenu un parti qui est en train de rentrer dans le cercle républicain, capable de gouverner le pays. Et là est vraiment le risque et le danger pour la réélection d'Emmanuel Macron.
Ճիշտ է, բայց նաև կոնկրետ Մարին Լպենը շատ լավ նախընտրական արշավ վարեց, շատ լավ կազմակերպեց արշավը, կարողացավ կուսակցությունը մաքրել մի տեսակ բացասական կերպարից, որ մինչ այդ ուներ այդ կուսակցությունը, որը վախ էր ներշնչում մարդկանց, հիմա կարծես կուսակցությունը արդեն հանրապետական ծիրի մեջ է մտնում եւ դիտարկում է որպես կուսակցություն, որը կարող է կառավարել երկիրը։ Իսկ համաշխարհային զարգացումները, մասնավորապես ուկրաինական ճգնաժամը, պատերազմը, ինչպես են ազդել ընտրությունների արդյունքների վրա եւ ինչպես են ազդելու, հա, շատ հաճախ մամուլը գրում է, որ օրինակ Լպենը նույն, այսպես ասենք, ընդհանուր առմամբ Պուտինի, այսպես ասենք, սատարողներից մեկն է ավելի հաճախ հանդես գալիս, թե Մակրոնի դիրքորոշման մասին բոլորս ենք տեղյակ։ Les développements mondiaux et la crise en Ukraine, comment ça agir et comment ça va agir? Alors effectivement, le conflit en Ukraine a perturbé la campagne présidentielle puisque le président sortant Emmanuel Macron n'a pas mené de vraie campagne électorale sous couvert de la guerre en Ukraine qu'il devait gérer. Donc automatiquement, il n'y a pas eu de campagne électorale. C'est un petit peu perturbé, ça c'est vrai. Ճիշտ է, որ ուկրաինական ճգնաժամը ազդեցություն ունեցավ եւ ինչ որտեղ խաթարեց նախընտրական արշավը Ֆրանսիայում, որովհետեւ գործող նախագահը պատրվակով, որ պետք է զբաղվի ուկրաինական ճգնաժամով, ընդհանրապես չվարեց նախընտրական արշավ։ Et ce qui explique aussi la trop grande implication d'Emmanuel Macron dans la crise en Ukraine, alors que dans le fond, les Français sont désintéressés de l'Ukraine. L'Ukraine n'intéresse pas forcément les Français, c'est très loin. C'est ça qui a aussi fait que Marine Le Pen s'est renforcée automatiquement, parce qu'Emmanuel Macron s'est concentré que sur la crise en Ukraine et pas forcément sur les réelles préoccupations des Français, pour la période de campagne électorale bien évidemment. Եվ դա է նաև պատճառներից մեկը, որ Մարին Լպենը կարողացավ ամրապնդել իր դիրքը, որովհետև Մակրոնը կարելի ասել բացառապես Ուկրաինայի ճգնաժամի վրա էր կենտրոնացած, մինչդեռ խորքում ֆրանսիացիները այնքան էլ չեն հետաքրքրվում Ուկրաինայով, նրանք ունեն իրենց առօրյա ավելի լուրջ մտահոգությունները, որոնցով ընդհանրապես Մակրոնը չզբաղվեց, մինչդեռ գոնե նախընտրական արշավի ժամանակ պետք է դրանց էլ ուշադրություն դարձներ։ Je vous dis, l'Ukraine, c'est très loin de la France. Ce conflit, et ensuite s'en est suivi les sanctions que l'Union européenne a prises contre la Russie, ont augmenté les prix des matières premières, de l'essence, du gaz, de l'électricité. Dans les mois à venir, ça va augmenter. Et automatiquement, ça, les Français l'ont vu. Et forcément qu'automatiquement, ça favorise un vote pour Marine Le Pen, puisque c'est Emmanuel Macron lui-même qui a forcément acté ces sanctions contre la Russie qui ont engendré une hausse des prix des matières premières. Այսինքն մի կողմից Ուկրաինան բավականին հեռու է Ֆրանսիայից, մյուս կողմից ճգնաժամի հետևանքով արևմուտքի որոշած պատժամիջոցների արդյունքում նաև ինչպես ասացի հումքի էներգակիրների արժեքը բարձրացավ, էլեկտրականության, գազի եւ այլն, սա սովորական ֆրանսիացիք զգում են իրենց մաշկի վրա եւ դրա շնորհիվ է նաև որ Մարին Լպենի ընտրողները ավելի բազմականակ դարձան։ La proximité de Marine Le Pen avec Vladimir Poutine, dans le fond, moi ça ne me pose aucun problème personnellement, puisque la France et la Russie sont historiquement des pays alliés. On est sur le même continent, on doit travailler ensemble. Donc c'est pour ça que moi je tiens aussi à saluer le président Macron qui a toujours gardé le contact direct avec le président Poutine. Մարին Լպենի մերձությունը Պուտինի հետ ինձ անձամբ այդքան խնդրական չի թվում, որովհետև ի վերջո պատմականորեն Ֆրանսիան եւ Ռուսաստանը դաշնակիցներեն նույն մայրցամաքի վրա են գտնվում եւ պետք է որոշակի համագործակցություն ունենան։ Այդ իսկ պատճառով ես ցանկանում եմ նաեւ ողջունել Մակրոնի դիրքորոշումը, որը միշտ փորձեց ուղիղ կապ հաստատել, կապ պահպանել Ռուսաստանի նախագահի հետ։ Et je tiens aussi à préciser que la France est le premier investisseur privé en Russie. Եվ ցանկանում եմ ճշգրտել նաև, որ Ֆրանսիան Ռուսաստանում համար մեկ մասնավոր ներդրողն է։ Donc la Russie est un pays économiquement important pour la France, pour nos investissements privés notamment. Donc forcément que la France n'a pas réellement intérêt à entrer dans le jeu dans lequel nous ont entraîné l'OTAN et les États-Unis, qui dessert complètement les intérêts économiques français sur le marché russe et globalement sur le marché de l'Union eurasiatique douanière. Այսինքն Ֆրանսիան տնտեսապես, հատկապես մասնավոր ներդրողների համար շատ կարևոր երկիր է, Ռուսաստանը շատ կարևոր երկիր է Ֆրանսիայի համար, եւ իրականում Ֆրանսիայի համար բոլորովին շահեկան չէ մտնել այն խաղի մեջ, որի մեջ մեզ ներքաշել են ՆԱՏՕ-ն եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները, մինչդեռ Ֆրանսիայի հետ համագործակցությունը բխում է մեր շահերից եւ ընդհանրապես Եվրասիական տարածաշրջանի շահերից։ Այսինքն կարող ենք հետևություն անել, որ Ֆրանսիայում էլ կա այն կարծիքը, ես նկատի ունեմ հասարակության շրջանում, որ այս ճգնաժամի մեջ Ֆրանսիան ներքաշվել է բացառապես Միացյալ Նահանգների նախաձեռնությամբ։
Est-ce qu'il y a dans la société en France aussi cet avis que la France a été un peu amenée de force ou par ruse par les États-Unis? Alors, beaucoup de Français le comprennent, bien évidemment. Mais je vous le redis encore une fois, la France était une puissance militaire et diplomatique indépendante. Et aujourd'hui, depuis que la France est entrée dans le commandement intégré de l'OTAN et qu'on a renforcé notre position au sein de l'OTAN, la France n'a plus cette indépendance diplomatique et militaire. On est complètement dépendant, forcément en termes militaires, on est dépendant des États-Unis et de l'OTAN. Et dans tout ce qui est les déclarations, les discours, nos discours sont systématiquement alignés sur ceux de l'OTAN et sur ceux des Américains. Շատ ֆրանսիացիներ դա իհարկե հասկանում են, բայց եւս մեկ անգամ շեշտեմ, որ Ֆրանսիան լինելով անկախ պետություն, անկախ հզորություն, ուժ, դիվանագիտորեն եւ ռազմական առումով, այն պահից սկսած, երբ նորից վերադարձավ ՆԱՏՕ-ի ինտեգրված կառավարման դաշտ, պետք է ստիպված է իր դիսկուրսը անընդհատ համաձայնեցնել ՆԱՏՕ-ի դիսկուրսի հետ։ Լավ, երբ մենք խոսում ենք Ֆրանսիայի մասին, շատ հաճախ բնականաբար հիշում ենք, որ Հայաստանը եւ Ֆրանսիան ունեն այսպես ասենք առանձնաշնորհյալ հարաբերություններ, հա, դրանք ավանդական, բարեկամական հարաբերություններ են, մենք նաեւ գործող նախագահի վերաբերմունքը շատ հաճախ տեսնում ենք Հայաստանի նկատմամբ դրականորեն տրամադրված եւ այլն։ Հայաստանի համար բնականաբար Ֆրանսիան կարևոր պետություն է, այն ոչ միայն կարևոր է զուտ որպես բարեկամ, այլ նաեւ որպես հա Եվրոպայի լոկոմոտիվ երկրներ մեկը։ Հայ-ֆրանսիական հարաբերություններից խոսենք։ Ինչ է պետք անել, որ հայ-ֆրանսիական հարաբերություններում գերակշռի քաղաքական բովանդակությունը, գերակշռի ռազմավարությունը, ոչ թե էմոցիաները։ Մեծամասամբ մեզ համար կարևոր այդ երկրի հետ սովորաբար հարաբերությունները, այսպես ասենք, էմոցիոնալ ու ավելի մշակութային բնույթ են, հա, կրում, փողոցներ անվանակոչելուց զատ այս հարաբերություններում ինչ քաղաքական բովանդակություն կարող է լինել եւ ինչու չկա։ Donc, comment faire pour sortir de cette émotionnalité dans les relations, d'avoir un contenu précis, contenu politique, contenu stratégique dans nos relations? C'est une très bonne question que vous posez là, puisque depuis 15 ans, s'est posé un problème, c'est-à-dire que avec la France, nous avons eu que des relations culturelles, éducationnelles, notamment via l'université française du Phare qui est en Arménie, mais économiquement, nous n'avons pas assez investi le terrain de l'économique. Շատ լավ հարց եք տալիս, որովհետև 15 տարի ի վեր կարելի ասել ունենք համարյա բացառապես մշակութային հարաբերություններ, կրթական հարաբերություններ, մասնավորապես Հայաստանում ֆրանսիական համալսարանի գոյությամբ, բայց տնտեսական ոլորտը կարծես թե անտեսվում է։ Je vous le dis, depuis 15 ans, nous avons fait que de l'aide humanitaire entre la France et l'Arménie. Cette aide humanitaire a complètement fainéantiser les personnes en Arménie, a créé une dépendance automatiquement et n'a pas aidé le pays. Je vous dis, l'aide humanitaire, c'est zéro emploi, ça ne crée pas d'emploi. C'est pour ça que moi, en tant que président de la Chambre de commerce, j'insiste qu'il faut absolument qu'entre la France et l'Arménie, il y ait de réels et des liens économiques très forts et aussi politiques. 15 տարի ի վեր նաև ավելի շատ հումանիտար օգնության տեսքով են եղել հարաբերությունները Ֆրանսիայից դեպի Հայաստան ուղղված եւ իրականում այդ հումանիտար օգնությունը փաստորեն կախման մեջ է դնում այն կողմին, որին օգնում են։ Հումանիտար օգնություն նշանակում է 0 աշխատատեղ։ Հումանիտար օգնությունը աշխատատեղ չի ստեղծում։ Ահա ինչու ես որպես առևտրաարդյունաբերական պալատի նախագահ պնդում եմ, որ պետք է հատկապես տնտեսական հարաբերությունները զարգացնենք, նաև քաղաքական։ Mais encore une fois, je le précise, la France est dans une alliance militaire au sein de l'OTAN et aussi de l'Union européenne, et les intérêts de la France avec la Turquie et l'Azerbaïdjan forcément empêchent la France. Ne l'empêche pas, même si le président Macron a une très bonne volonté de le faire, il est quand même empêché de développer des relations économiques beaucoup plus fortes avec l'Arménie. Բայց եւս մեկ անգամ շեշտեմ, որ Ֆրանսիան փաստորեն ռազմական դաշնակցության մեջ է ՆԱՏՕ-ի երկրների հետ եւ Ֆրանսիայի շահերը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ եւս խանգարում են շատ ավելի խորացված տնտեսական հարաբերություններ զարգացնել Հայաստանի հետ, որքան էլ որ գործող նախագահը անձամբ կցանկանար դրանք զարգացնել։ J'ai des exemples concrets d'entreprises françaises, de grosses entreprises françaises intéressées par le marché arménien, qui au final, leur investissement n'a pas abouti en Arménie parce qu'on a su qu'il y avait eu des pressions de la part de l'Azerbaïdjan ou de la Turquie où on les obligerait à quitter ces marchés s'ils s'installaient en Arménie.
Ես կոնկրետ օրինակներ գիտեմ ֆրանսիական ձեռնարկությունների, խոշոր ձեռնարկությունների, որոնք ցանկանում էին ներդրումներ կատարել Հայաստանում, բայց ի վերջո այդ ներդրումները չեն իրականացել, որովհետև պարզ է դարձել, որ Ադրբեջանի կամ Թուրքիայի կողմից ճնշումներ են գործադրվել կամ նրանց ստիպել են, որպեսզի նրանք ի վերջո այս շուկան թողնեն։ Ադրբեջանին եւ Թուրքիային բնականաբար մենք կվերադառնանք նաեւ այն համատեքստում, որ Հայաստանը այս երկրների հետ բանակցությունների փուլ է մեկնարկել հարաբերությունների կարգավորման, կխոսենք նաեւ այստեղ ֆրանսիական գործոնի մասին, ինչ վերաբերում է տնտեսությանը, հա, Հայաստան-Ֆրանսիա առևտրաչունաբերական պալատի նախագահն եք, ղեկավարն եք, կա ըստ ձեզ տնտեսական բուն օրակարգ քաղաքականություն, որ Հայաստանը եւ Ֆրանսիան կամ գործարար միջավայրները կարող են իրապես կյանքի կոչել, հա, կենացներից զատ, թե կարող են կանել սա, կարող են կանել այն, առարկայորեն կա այնպիսի օրակարգ, որը իրապես հնարավոր է արդեն իրականացնել համատեղ։ Est-ce qu'il y a un agenda concret économique qu'il est possible de réaliser par les TOST, etc. Alors, vous avez bien raison, c'est vrai que jusqu'à maintenant, on a surtout fait des réunions pour faire des réunions, donc ça n'a servi à rien, encore une fois, depuis 15 ans. Իրավացի եք, եւս մեկ անգամ 15 տարի ի վեր ավելի շատ ժողովներ ենք անում, ժողովներ անելու համար։ Nous aujourd'hui, la Chambre de commerce, pour présenter quand même rapidement notre chambre. Այսօր մի քանի բառով արագ ներկայացնեմ առևտրաարդյունաբերական պալատը։ Donc notre chambre de commerce, la chambre de commerce française en Arménie est une institution publique qui défend les intérêts économiques français en Arménie. Հայաստանում ֆրանսիական առևտրաարդյունաբերական պալատը հանրային հաստատություն է, որը Հայաստանում պաշտպանում է ֆրանսիական շահերը։ Nous soutenons les investissements français ou même globalement européens en Arménie. Montage des projets, que ce soit... il y a aussi une deuxième phase où c'est le financement du projet, où nous finançons aussi ces projets. Մենք աջակցում ենք ներդրումները Հայաստանում, ֆրանսիական ներդրումները, բայց նաև այլ օտարերկրյա ներդրումներ, եթե անհրաժեշտ է, օգնում ենք ծրագրերի իրականացմանը ու կա նաև երկրորդ փուլը, երբ մենք ֆինանսավորում ենք ծրագրերը։ La Chambre de commerce aujourd'hui, c'est 83 entreprises membres. Այսօր առևտրաարդյունաբերական պալատը ներկայացնում է 83 անդամ ձեռնարկություն։ C'est 12 000 emplois en Arménie. Դա իրենց ներկայացնում է 12,000 աշխատատեղ Հայաստանում։ Et c'est 1,5 milliard de dollars de chiffre d'affaires cumulé par ces entreprises. Եվ 1,5 միլիարդ դոլար դրամաշրջանառություն։ Toutes les grandes entreprises françaises en Arménie ou même au-delà sont membres de la Chambre, ne serait-ce que pour les citer. Բոլոր մեծ ֆրանսիական ձեռնարկությունները, որոնք Հայաստանում ներկայացում են գտնվում են Հայաստանում, մեր պալատի անդամ են։ Que ce soit le fonds Amundi, qui je rappelle est le plus important fonds en Arménie, c'est le fonds de pension de retraite d'Arménie, qui pèse aujourd'hui 500 millions d'euros. Օրինակ Ամունդի հիմնադրամը, որը ամենամեծ հիմնադրամն է, ինչպես գիտեք, որի ուրեմն 500 միլիոն եվրոյի արժեք ունի։ La banque Agba, Pernod Ricard, Carrefour, Veolia, Kilikia, Galaxy Group, Soft Construct, Fast Credit Bank, Ameria, toutes ces entreprises sont membres de la Chambre, mais qui nous permet nous d'avoir une influence aussi sur l'économie arménienne au travers de nos membres que nous soutenons. Եվ բոլոր այս մյուս ձեռնարկությունները, Agba, Kilikia եւ այլն, բոլորը մեր առևտրաարդյունաբերական պալատի անդամ են։ J'aimerais vous citer 3 projets importants sur lesquels notre Chambre de commerce travaille. Կցանկանայի խոսել հիշատակել արագ 3 մեծ պրոյեկտի մասին, որոնց շուրջ աշխատում է մեր պալատը։ Tout d'abord, nous allons investir fortement dans le domaine ferroviaire en Arménie. Նախ եւ առաջ մենք լուրջ ներդրումներ ենք ցանկանում կատարել Հայաստանում ferroviaire. Une ligne de chemin de fer, nous avons un projet de ligne de chemin de fer qui est déjà validé, qui va connecter l'aéroport Zvartnots au centre-ville d'Erevan. Երկաթուղային գիծ է կառուցվելու, որը Զվարթնոց օդանավակայանը կապելու է Երևանի կենտրոնի հետ։ Et ensuite cette ligne va se poursuivre jusqu'à Echmiadzin et Armavir. Ու հետո շարունակելու է մինչև Էջմիածին Արմավիր։ Nous avons aussi signé un mémorandum d'understanding avec le ministère arménien des Affaires sociales. Նաև հուշագիր ենք ստորագրել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ։ Un mémorandum dans lequel la Chambre de commerce va apporter toute son expertise au gouvernement arménien pour mettre en place une politique de logement social et de construction de logements sociaux.
որի համաձայն մեր առևտրաարդյունաբերական պալատը իր փորձագիտությունն է, ուրեմն իր փորձագիտությամբ աջակցելու է Հայաստանի կառավարությանը սոցիալական բնակարանաշինության հարցում։ Et nous avons aussi un projet en Arménie assez important dans la production de bioéthanol. Ու նաև կարևոր ծրագիր ունենք բիոէթանոլի, կենսաէթանոլի արտադրության համար։ Le bioéthanol, qui je rappelle, pour ceux qui ne savent pas, est un carburant pour les véhicules qui est bio, qui ne pollue pas, qui coûte moins cher que le gaz et l'essence. Պարզապես հիշեցնեմ նրանց համար, ովքեր չգիտեն, բիոէթանոլը վառելիք է մեքենաների համար, որը մաքուր է, չի աղտոտում եւ ավելի էժան արժե, քան գազը եւ բենզինը։ Le bioéthanol est obtenu à base de betteraves ou de fruits, donc ça peut permettre à l'Arménie d'avoir une indépendance énergétique à ce niveau-là, pour éviter des dépendances des autres pays ou des prix des matières premières qui vont dans les mois à venir évoluer sur les marchés internationaux. Բիոէթանոլը ստանում են բազուկից կամ մրգերից, այսինքն դա հնարավորություն կտա Հայաստանին վառելիքի արտադրության առումով դառնալ անկախ, հատկապես հաշվի առնելով այն թանկացումները, որ դեռ սպասվում են աշխարհին։ Et juste un dernier sujet sur lequel je reviens, qui est très important, la Chambre de commerce va lancer un observatoire français de la contrefaçon en Arménie. Եվ մի վերջին կետ առևտրաարդյունաբերական պալատը Հայաստանում կոնտրաֆակտի դիտարան է հիմնելու։ Puisque nos différentes analyses sur le marché ont montré qu'il y avait la présence de produits contrefaits en très grande quantité sur le marché arménien, notamment sur des marques françaises. Որովհետև մեր վերջին դիտարկումները եւ վերլուծությունները ցույց են տվել, որ հայկական շուկայում շատ կան կեղծված ապրանքներ, հատկապես ֆրանսիական ապրանքանիշերի։ Que ce soit les shampoings, les cosmétiques, les alcools, les médicaments, etc. Լինի դա կոսմետիկան, շամպունները, ալկոհոլը եւ այլն։ Nous remettrons tous les trimestres, nous remettrons un rapport trimestriel au gouvernement arménien afin de leur donner des informations, qui sont les contrefacteurs, quelles enseignes distribuent ces produits contrefaits de manière illégale, afin que le gouvernement puisse lutter plus activement contre ces personnes. Եվ երամսյակային զեկույցներ կներկայացնենք Հայաստանի կառավարությանը, որտեղ նշված կլինի, որ ապրանքատեսակներն են հիմնականում կեղծվում, ովքեր են տարածում, արտադրում եւ վաճառում այդ ուրեմն կեղծված արտադրանքը, որպեսզի ավելի հեշտ լինի կառավարությանը պայքարել այդ զեղծարարության։ Nous aurons aussi un pouvoir de sanction contre ces personnes impliquées dans ces activités criminelles, annulation de visa, interdiction de territoire français ou Schengen, ou gel des avoirs et des biens de ces personnes détenues en France. Մենք նաև պատժամիջոցների հնարավորություն կունենանք այդ կեղծող անձանց դեմ, մասնավորապես հնարավոր կլինի նրանց մուտքը արգելել Ֆրանսիա, վիզաները այսինքն արգելել ընդհանրապես մուտքը Ֆրանսիա, ինչպես նաև սառեցնել նրանց ակտիվները։ Դուք թվարկեցիք բավական հավակնոտ նախագծեր, որոնք ցանկանում եք կյանքի կոչել, նույն երկաթուղին, սոցիալական բնակարանաշինությունը, այլընտրանքային էներգիա կամ վառելիք եւ այլն։ Սրանք նախագծեր են, որոնք ապագայում կյանքի են կոչվելու, թե սրանք էլի պարզապես, այսպես ասենք, հա, բարի ցանկությունների ժանրից են եւ պարզապես թղթի վրա գրել ենք, որ մի օր կգա կանենք։ Donc les projets qui sont assez ambitieux, ces projets dont vous venez de parler, est-ce qu'ils vont se réaliser ou c'est juste des bonnes volontés? Alors non, c'est pas mon genre déjà de parler de choses qui ne se feront pas. Et ces projets sont déjà à un stade très avancé, puisque différentes études de faisabilité ont déjà été remises et discutées avec le gouvernement arménien. Et je reviendrai sur ce plateau, si vous le souhaitez, dans quelques mois, pour vous donner les avancements de ces projets. Mais ces projets aboutiront très bien. Nous avons beaucoup plus de projets que ça. Je vous parle que des projets qui sont réalistes pour l'Arménie et qui se feront. Նախ եւ առաջ ընդհանրապես ինձ բնորոշ չէ խոսել բաների մասին, որոնք հնարավոր չէ իրականացնել։ Կոնկրետ այս ծրագրերի կապակցությամբ սրանք բավականին առաջ խաղացած փուլում են գտնվում, արդեն տեխնիկատնտեսական ուսումնասիրություններ են կատարվել եւ ներկայացվել Հայաստանի կառավարությանը։ Եթե ցանկանում եք, ես մի քանի ամսից կարող եմ վերադառնալ տաղավար եւ ձեզ արդեն ներկայացնել այս ծրագրերի ընթացքի մասին։ Իրականում մենք շատ ավելի շատ ծրագրեր ունենք։ Ես ներկայացրեցի միայն նրանք, որոնք ամենաիրատեսականն են Հայաստանի համար եւ լրիվ հնարավոր է դրանք իրականացնել։ Je vous le redis, il y a assez d'argent dans les différents fonds d'investissement en Arménie pour financer des projets. Mais le problème en Arménie, c'est qu'on n'arrive pas à trouver des projets viables, des projets intéressants avec vraiment un réel impact sur l'emploi que ces projets peuvent engendrer. L'argent n'est pas le problème en Arménie. Il y a assez d'argent dans les fonds pour pouvoir réaliser des projets, créer de l'emploi. Maintenant, il faut sélectionner les bons projets. Nous les avons, je vous parlais de différents fonds, le fonds Amundi ou que ce soit le fonds Humber Capital qui sont membres de la Chambre avec lesquels nous allons travailler pour réaliser ces projets.
Իրականում փողը Հայաստանում խնդիր չէ, բավականաչափ հիմնադրամներ կան եւ այդ հիմնադրամները բավական գումարներ ունեն ծրագրեր իրականացնելու համար։ Խնդիրը իսկապես իրատեսական եւ կենսունակ ծրագրեր գտնելն է, որոնք կարող են նաեւ աշխատատեղեր ապահովել, այս ծրագրերը կարծում եմ, որ իսկապես իրատեսական են։ Ես հենց դրա մասին եմ ուզում հարցնել, թե ինչու՞մն է խնդիրը, որ շատ հաճախ կարող են, այսպես ասենք, տարբեր գործակցություններ չհասնել իրենց ավարտին, չլինել ավելի կենսունակ, չլինել շատ ավելի պրոակտիվ, չլինեն ավելի շատ։ Մեծամասամբ խնդիրը որտեղից է գալիս, որ մենք չունենք իրատեսական եւ կենսունակ ծրագրեր, որոնք կարելի է համատեղ կյանքի կոչելու իրականացնել։ Donc c'était justement ma question, d'où vient le problème qu'il n'y ait pas assez de projets viables? Alors, tout d'abord, par exemple, certains projets qui viennent de l'étranger ou même d'Arménie, fait que la situation géopolitique de l'Arménie, la situation de sortie de guerre il y a maintenant un peu plus d'1 an et demi, complique, fait peur à ces différents fonds d'investissement pour prendre des risques et investir sur des projets. Ça, c'est la première raison. Առաջին պատճառը, որ կնշեմ, այն է, որ արտասահմանից առաջարկվող ծրագրերը կամ նույնիսկ Հայաստանում ծնվող ծրագրերի առումով ներդրումային հիմնադրամները հաճախ հաշվի առնելով Հայաստանի աշխարհաքաղաքական իրավիճակը եւ հետպատերազմյան իրավիճակը վախենում են ներդրումներ անել Հայաստանում։ La deuxième raison, c'est aussi une raison législative, c'est que le gouvernement arménien doit prendre certaines mesures afin d'aller vers un peu plus de libéralisme et un peu plus de flexibilité pour ces différents fonds d'investissement pour qu'ils puissent plus facilement prendre des risques et investir. Երկրորդ պատճառը կարծում եմ, որ օրենսդրական է, կարծում եմ, որ Հայաստանի կառավարությունը փոքրինչ պետք է ինչ-որ միջոցներ ձեռնարկի, որպեսզի ավելի ազատականացնի, գուցե ավելի ճկուն դարձնի, ավելի մեծ հնարավորություն տա այդ ներդրումային հիմնադրամերին իրենց գործունեությունը ծավալել։ Et il y a une troisième solution que notre chambre de commerce propose depuis peu. Nous proposons d'aider les banques arméniennes sérieuses, à détenir des licences banques en Europe, en France, puisque comme vous le savez, le taux d'intérêt de la Banque Centrale Européenne est de 0. Donc l'argent coûte moins cher en Europe et ça pourrait faire baisser les taux d'intérêt en Arménie, puisque les taux d'intérêt sont très élevés ici. Եվ երրորդ լուծումը, որը վերջերս սկսել է մեր առևտրարդյունաբերական պալատը առաջ խաղացնել, այն է, որ օգնենք հայկական բանկերին, լուրջ հայկական բանկերին կարողանալ օգտվել եվրոպական վարկերից, եվրոպական գումարներից, որովհետև ինչպես գիտեք, Եվրոպական կենտրոնական բանկի տոկոսադրույքը 0% է, այսինքն ընդհանրապես փողը շատ ավելի քիչ արժե ավելի էժան է Եվրոպայում, քան Հայաստանում, որովհետև Հայաստանում տոկոսադրույքերը, ինչպես գիտեք, բարձր են շատ ավելի։ Vous savez, juste pour donner un exemple rapide, c'est de cette manière-là que Israël a réussi à avoir ce boom économique et qu'ils ont réussi à inverser la vague migratoire. Il y a plus d'Israéliens qui rentrent en Israël, qui viennent en France, justement parce que les banques israéliennes ont obtenu des licences banques en France. Ils ont ouvert des banques en France et ils ont eu accès au refinancement à 0% de la Banque Centrale Européenne, qui leur a permis d'octroyer des prêts aux Israéliens de France pour aller investir en Israël. Մեկ օրինակ ընդհանրապես տամ, այդ դրա շնորհիվ է, նման մեխանիզմի շնորհիվ է, որ Իսրայելը կարողացել է տնտեսական աճ կրկին գրանցել, բավականին բուրըն աճ եւ լրիվ հետադարձել միգրացիոն հոսք, այսինքն հիմա ավելի շատ իսրայելցիներ կան, որ վերադառնում են Իսրայել, որովհետև կարողացել են իսրայելական բանկերը լիցենզիաներ ստանալ Եվրոպական կենտրոնական բանկից, կարողանում են իրենց վերաֆինանսավորումը 0%-ով ապահովել, ուստի եւ ցածր տոկոսադրույքերով ֆինանսավորում առաջարկել իրենց քաղաքացիներին։ Մեղուսկով Հայաստանը պետք է ավելի պրոակտիվ լինի, իսկ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների հնարավոր կարգավորման դեպքում հայ-ֆրանսիական հարաբերությունները նոր թարմություն կստանան։ Si on considère qu'il y a une normalisation dans un possible cas de normalisation dans les relations, est-ce qu'il y aura un nouvel élan entre les relations d'Arménie et France? Alors, moi, je vais vous donner le point de vue de la Chambre. Moi, j'ai la Chambre de commerce française en Turquie, à Istanbul, et celle à Bakou qui ont demandé à avoir des contacts avec nous en Arménie, afin qu'on puisse mettre en place des passerelles de discussion. J'ai refusé. J'ai refusé les deux demandes, alors que pourtant, on avait certaines pressions qui venaient de France pour qu'on puisse ouvrir un dialogue avec ces chambres de commerce. Moi, je l'ai refusé. Vous savez, Yes,
տամ որպես առևտրաարդյունաբերական պալատի ներկայացուցիչ նախագահի իմ կարծիքը, գիտեք, որ Ֆրանսիայի առևտրաարդյունաբերական պալատ կա նաև Թուրքիայում եւ Ադրբեջանում, եւ երկու պալատներից էլ դիմումներ են եղել ինձ, որպեսզի ինչ-որ քննարկումներ սկսենք, հարաբերություններ սկսենք։ Ես հրաժարվեցի, ես մերժեցի, թեև Ֆրանսիայից բավականին լուրջ ճնշում կար կամ խթանումներ կային, որպեսզի մեր երեք առևտրաարդյունաբերական պալատները սկսեն համագործակցել։ Vous savez, des négociations sont en cours entre l'Arménie et la Turquie. Vu que les négociations sont en cours aujourd'hui, je n'ai pas à intervenir à donner un avis là-dedans. Je pense que ce serait mauvais. Selon les choix qui seront faits par le gouvernement arménien, bien sûr, nous adapterons cela afin que les intérêts de l'Arménie soient défendus au mieux. Այս պահին Թուրքիայի եւ Հայաստանի միջև բանակցությունները ընթանում են, ընթացքի մեջ են եւ դա հաշվի առնելով ես իմ կարծիքը չեմ արտահայտի, կարծում եմ որ դա ճիշտ չի լինի եւ կախված նրանից թե ինչ ընտրություններ կկատարվեն Հայաստանի կողմից, բնականաբար մենք մեր գործունեությունը կհարմարեցնենք դրան հաշվի ունենալով իհարկե Հայաստանի լավագույն շահը։ Իսկ այստեղի Թուրքիայի եւ Ադրբեջանի ֆրանսիական առևտրաարդյունաբերական պալատը համագործակցությունից հրաժարվել եք, սպասելով արդեն դիվանագիտական, քաղաքական, այսպես ասենք, վերջնական, ընթացքի արդյունքներին, հետո կհամագործակցեք։ Non, je pense que tant que je serai président de la Chambre de commerce française en Arménie, je ferai tout mon possible afin de ne pas ouvrir ces discussions. Չէ, կարծում եմ, որ քանի դեռ ես կլինեմ Հայաստանում Ֆրանսիայի առևտրաարդյունաբերական պալատի նախագահը, ես ամեն ինչ կանեմ, որպեսզի նման քննարկումներ չսկսվեն։ Շնորհակալ եմ, շարունակենք, տեսեք, ես ելի կվերադառնամ քաղաքական կոմպոնենտին, այստեղ Հայաստանում դա գրեթե բոլոր երկրներին է վերաբերում, բայց նաև առանձնահատուկ հենց Ֆրանսիային, էլի նախագահական ընտրություններին ընդառաջ կամ իշխանության հնարավոր փոփոխությանն ընդառաջ եւ այլն քննարկումներ են ծավալվում, հիմա Մակրոնը կգնա, մյուսը կգա, տեսնես նրա վերաբերմունքը ինչպիսին կլինի Հայաստանի նկատմամբ, չի վատթարանա կամ ուշադիր ավելի կլինի ու այսպես շարունակ։ Ինչպես անենք, որպեսզի նույն հայ-ֆրանսիական հարաբերությունները կախված չլինեն կամ պայմանավորված չլինեն անձերով, այլ լինեն ֆրանսիական քաղաքականության, այսպես ասենք, հիմքում։ Comment faire pour qu'on ne s'attende pas toujours on ne soit pas dépendant de la personnalité du président ou autre. Comment faire pour que ça soit Alors tout d'abord, les deux candidats aujourd'hui au second tour sont plutôt en faveur de l'Arménie, pro-arménien, en tout cas dans les discours. Ամեն դեպքում ներկայիս երկու տեխնատուները երկրորդ փուլի համար ֆրանսիական նախագահական ընտրությունների երկուսն էլ հայանպաստ են ամեն դեպքում խոսքերում։ Maintenant, pour renforcer cette coopération avec la France, pour ancrer ça dans nos deux pays et comme vous dites, ne pas être dépendant d'un seul homme qui arrive au pouvoir, il faudrait que l'armée et la France signent des partenariats forts. Des partenariats en termes économiques, en termes d'investissement réel en Arménie et pas juste d'un soutien humanitaire ou de réunions pour faire des réunions, vous avez raison là-dessus. Որպեսզի հարաբերությունները ամրապնդվեն եւ որպեսզի ինչպես դուք եք ասում կախված չլինի կոնկրետ անձից թե ով կգա իշխանության գլուխ, կարծում եմ որ պետք է ամրապնդվեն հարաբերությունները եւ մասնավորապես տնտեսական ոլորտում դրանք պետք է խարսխված լինեն իրական ներդրումների վրա եւ ոչ պարզապես հումանիտար օգնության կամ ժողովների։ Et c'est pour ça que le projet ferroviaire, qui est un projet stratégiquement très important pour la France en Arménie, va aussi contribuer à cela. Եվ ահա ինչու այդ երկաթուղային ծրագիրը, որը նաև Ֆրանսիայի համար ռազմավարական առումով կարևոր ծրագիր է, կնպաստի դրան։ Շարունակում ենք աշխատանքը առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եմ Ֆրանսիա-Հայաստան առևտրաարդյունաբերական պալատի նախագահ, Ֆրանսիայի հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Տիգրան Արաքելյանի հետ եւ հաղորդակցվելու հարցում մեզ օգնում է թարգմանիչ Անահիտ Ավետիսյանը։ Երբ մենք խոսում ենք հայ-ֆրանսիական հարաբերությունների մասին, քաղաքականության մասին, այդ հարաբերությունների ամրապնդման մասին եւ այլն, դուք բարբերաբար շեշտում եք տնտեսական բաղադրիչը, կոմպոնենտը, նշելով, որ դա լավագույնս է կամրապնդի երկկողմ հարաբերությունները։ Այս իմաստով կխնդրեմ նաև Ֆրանսիայում հայ համայնքի դերակատարության մասին խոսենք, որքանով է համայնքը նպաստում Հայաստանի տնտեսական գրավչության բարձրացմանը եւ որքանով է համայնքը կարողանում կամ ինչ պետք է անի, որպեսզի այդ հարաբերությունները ավելի ինստիտուցիոնալ հիմքերի վրա լինեն, խնդրեմ։
Dans quelle mesure la diaspora arménienne, la communauté arménienne en France, elle contribue à rendre plus attractive l'Arménie dans le domaine économique? Le problème, c'est que dans le domaine économique, la diaspora arménienne en France a failli. Ils n'ont pas réussi à créer un attrait pour que les personnes, les entreprises puissent investir en Arménie, puisque la facilité veut qu'on fasse plutôt de l'aide humanitaire, de l'assistanat, et c'est ce qu'ils ont fait pendant des années. Et ce n'est pas un reproche que je leur fais. À l'époque, l'Arménie avait besoin de ça, c'est ce qu'ils ont fait, mais aujourd'hui, on doit passer à une nouvelle phase dans les relations entre la diaspora en France et l'Arménie. Խնդիրն այն է, որ տնտեսական ոլորտում կարելի է ասել Ֆրանսիայում հայ համայնքը ձախողվել է, չի կարողացել Հայաստանը գրավիչ դարձնել անձանց կամ ձեռնարկությունների համար, ներդրումների համար, որովհետև ավելի հեշտ է զբաղվել մարդասիրական օգնությամբ, ավելի շատ է օգնություն ցուցաբերել եւ սա բոլորովին քննադատություն չէ, ժամանակին Հայաստանը դրա կարիքն ուներ, բայց կարծում եմ այսօր պետք է անցնենք արդեն մեկ այլ փուլի հարաբերությունների մեջ. C'est pour ça que moi, en tant que, depuis 1 an et demi, je suis le nouveau président de la Chambre, on fait notre maximum pour communiquer au mieux en France. Et je fais un appel au projet. Si des personnes, des Arméniens de France ont des projets pour l'Arménie, des projets importants, des projets qui ont un réel impact sur l'emploi, nous sommes prêts à regarder ces projets, à les soutenir, à monter le projet d'un point de vue technique et à les financer. Ես 1.5 տարի է ինչ դարձել եմ առևտրաարդյունաբերական պալատի նախագահ եւ այդ օրվանից սկսած փորձում ենք ամրապնդել հենց տնտեսական ոլորտը եւ իդեպ հենց հիմա կոչ եմ անում եթե կան Ֆրանսիայի հայեր, ովքեր ունեն հետաքրքիր ծրագրեր, ռեալ ծրագրեր, որոնք կարող են իրական ազդեցություն ունենալ աշխատատեղերի ստեղծման համար, ներկայացրեք ձեր ծրագրերը, մենք պատրաստ ենք դիտարկել, քննարկել, վերլուծել այդ ծրագրերը, օգնել տեխնիկական առումով օգնել իրականացնելու դրանք ու նաև ֆինանսավորելու։ Այսինքն կարող եք նաև աջակցություն տրամադրել, եթե կան կոնկրետ, այսպես ասենք, շահառուներ։ Donc s'il y a, disons, vous pouvez même apporter votre assistance. Bien sûr, notre assistance et surtout, on peut aussi leur apporter le financement nécessaire à ces projets. Այո, աջակցություն եւ նույնիսկ կարող ենք գտնել անհրաժեշտ ֆինանսավորում այդ ծրագրերի համար։ Et les projets peuvent aussi venir d'Arménie, pour les Arméniens d'Arménie, c'est pas que réservé aux Arméniens de France. Ու ծրագրերը կարող են ներկայացվել նաեւ Հայաստանից, այսինքն Հայաստանի հայերը նույնպես կարող են ծրագրեր ներկայացնել, դա չի սահմանափակվում միայն Ֆրանսիայի հայերով։ Շնորհակալ եմ հանգամանալի զրույցի համար, ինչպես նշեցիք, մի քանի ամիս անց եւս ձեզ մեծ սիրով սպասում ենք մեր տաղավարում ձեր հավակնոտ ծրագրերի արդեն ընթացքի մասին ավելի մանրամասն խոսելու։ Շնորհակալություն։ Merci. Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում Ֆրանսիա-Հայաստան առևտրաարդյունաբերական պալատի նախագահ, Ֆրանսիայի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչ Տիգրան Առաքելյանը եւ թարգմանիչ Անահիտ Ավետիսյանն էին։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին, քիչ անց մենք կվերադառնանք եթեր թարմ լրատվությամբ ու բնականաբար նոր հարցազրույցներով։